Հիմա ինչ որ պետք է ընթերցեմ, կխնդրեմ դուք ինքներդ ձեզ քննեք, ինչքանով եք համապատասխանում այս խոսքերին։ Եկեք ընթերցենք Ա Կորնթացիներ 13-րդ գլուխ 1-ից 8-րդ խոսքերը։ Օրհներգ սիրո, եթե մարդկանց ու հրեշտակների լեզուներով խոսեմ, բայց սեր չունենամ, ես նման եմ ձայն արձակող պղնձի կամ ղողանջող ծնծղայի։ Եթե շնորհ ունենամ մարգարէության, բոլոր խորհուրդների ու ամեն գիտության, եւ եթե մինչեւ իսկ լեռները տեղափոխելու չափ լիարժեք հաւատն ունենամ, բայց սեր չունենամ, ոչինչ եմ։ Եթե ամբողջ ունեցվածքս աղքատներին բաժանեմ ու մարմինս կրակի մատնեմ, բայց սեր չունենամ, ես ոչ մի օգուտ չեմ ունենա։ Սերը հանդուրժող է, սերը բարի է, սերը չի նախանձում, չի գոռոզանում, չի մեծամտանում, անամոթություն չի անում, սեփական շահը չի փնտրում, բարկությամբ չի գրգռվում, չար բան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության հետ, ամեն բանի հանդուրժում է, ամեն բանի հավատում, ամեն բանի հանդեպ հույս ունի, ամեն բանի համբերում է, սերը երբեք չի անհետանում։